ասկային Սուրեն Խանամիրյան միջնագարկ վարժարանի մեջ դեղ ունեցավ մայրեր օրվան հադուկ ծերնարկ, որուն հրավիրված էին վարժարանին աշագերտներուն և աշագերդույներուն մայրերը։ Այս արիցով պատրաստված էր գեղարվեստական գոգիկ Հայդա Քիրմը, որուն ընթացքին մանգաբարդեզեն մինչև բարձրակույն գարկերու աշագերտներ և աշագերդուիներ բարեցին, երգեցին, ասմունքեցին և իրենց շնորհակալությունն ու սերը հայտնեցին իրենց մայրերուն։ Ամբողջ Հայդակրին դևողության սրահի մեջ ստեղծվեցավ չերմ և մդերմիկ մթնոլորտը շնորհիվ աշագերտական ելույթներուն։